Օգոստոսի 1-ի լույս 2-ի գիշեր եւ առավոտյան ժամը 9-ի դրությամբ իրադրությունը շփման գծում էական փոփոխությունների չի ենթարկվել, կայուն լարվածությունը պահպանվում է, այս մասին հայտնում է Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Նշենք, Արցախի հյուսիսային եւ հյուսիսարևմտյան սահմանագոտում մի շարք հատվածներում օգոստոսի 1-ին ժամը 9-ից սկսած ադրբեջանական ստորաբաժանումները դիմել են Սադրանքի, կատարելով շփման գիծը հատելու փորձեր, որոնք ասացվել են պաշտպանության բանակի ստորաբաժանումների ուժերով։ Թշնամու Սադրանքի հետևանքով հայկական կողմից կորուստներ չկան, բայց վիրավոր ունենք։ Վիրավոր զինծառայողի առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Միևնույն ժամանակ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է Սյունիքի և Գեղարքունիքի հարակից հատվածներում իրադրության լարված լինելու մասին լուրերը։ ԱՄՆ փոխպետ Քարտուղարը 3 հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հետ։ Փոխպետ Քարտուղար Քերին Դոնֆրիդը վերահաստատել է տարածաշրջանային տրանսպորտային եւ հաղորդակցության ուղիների բացման աջակցելու Միացյալ Նահանգների առաջարկը, նա կողմերին կոչ արել թույլատրել սահմանների լարվածությունն ու հրախուսել երկխոսության շարունակումը։ Բարձրագույն դատական խորհուրդն այսօր վերաքննիչ քրեական դատարանի նախագահ է ընտրել Մխիթար Պապոյանին, նա մինչև այդ եղել է վերաքննիչ քրեական դատարանի, ինչպես նաև Երևանի տարբեր շրջանների և Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության առաջնացյանի դատարանի դատավոր։ Դասանավային հաղորդակցությունը կգործարկվի օգոստոս ամսին, առաջիկա օրերին կհրապարակվի չվացուցակը, հայտնել է Էկոնոմիկայի նախարարը։ Բանկ Եվրոպյանը նշել է, որ լարսի անցակետում հուլիսին նախորդ ամսվա համեմատ հայկական բեռների թողունակությունը ավելացել է մոտ 10%, ինչ վերաբերում է դրամի արժևորման հետևանքով տուժած որոշակի ոլորտներին, ապա ըստ նախարարի սպասվում է աջակցություն։ Գազաբալոնների վկայագրման համար լիցենզավորված կազմակերպություններում հերթագրվել կարելի է նաև հեռախոսազանգով։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը հայտնում է, որ լիցենզավորված կազմակերպություններում հերթագրումն իրականացվում է բացառապես անվճար։ Ջո Բայդենը հայտնել է, որ շաբաթ օրը ԱՄՆ զինուժի հատուկ զորքերը իր հրամանով օթային հարված են հասցրել Քաբուլին։ Հարվածի թիրախը եղել է Ալ-Քաիդա ահաբեկչական կազմակերպության ղեկավար Բին Լադենին փոխարինած և նախկինում նրա ամենամտերիմ տեղակալ Այման Ալ-Զավահիրին։ Բաժանորդագրվեք Armdeli լրատվական կայքի նոր YouTube-յանալիքին։